Call me, set up me.
կարկանալով։ Արդնաց լիկ ինձ խորքնից, ինձ զրկեցիք երասից, տակ երկրում էի Հնդստան, ուր մկներ կայն ճշճստան։ Ազգանում է ճշտունի, լացը բայդայ ույույ է, երկը տարայն այն իմի, այսպես մուգիտ նապրում է բազ ուզելով վարում է, մի օր էր ծանուրում է, ծիրեն իրեն մի քարը։ Տունես կոկոս ծառի տակ, բերան, չունեմ թե ճաշակ, ճանչ կերել եմ, ձեղ կերել, տեսնեմ կոկոսի համնել։ Yeah.
Աղը դուրս է գործ կատուն կան։ Լավ է, կերանք բավականին, հիմի գնանք մենք մեր բանի։ Հեշտ է ասել, ապապոցին մի կոկոսի ծանգից անցի, մոտեցա, որ ծանգի դուրս է պահո, տեսավ ճապած չկա, ինքը խոշոր, ծանգը պուջում, այդե վնասված մնա ու։ Լաց է լինում Մուկիկը, ոնց լաց չլինի Մուկիկը, տրզել է կոկոսում, մնացել է նեղ փոս։ Ինչի սերպ է կոկոսը, լավ չեր իմ տուն, իմ փոսը, վայ վայ վույ վույ, իմի տեղն է գետ վույ վույ, ախր ինչ բան ուներ գայր կոկոս ուտեր, չոր ուտեր, լավ չեր, հը, ծավ ուտեր, լավ չեր, հը, վայ վայ, զահրմար, դե լաց մնանք ես համար։ Եսպես լացեց Մուկիկը, էնքան լացեց Մուկիկը, հետ է սովից լղաղեց, որ լղաղեց, բադակեց, մեկը լաս սուսուպուս սանքից, բադեց էլավ դուս։ Վա, ես ինչ էր, ես ոնց եղավ, ես ծագից, բա ես ծագից ոնց դուրս եկա, ոնց, այնայի, ես ես Մուկը, ես կոկոսն ու միջուկը, տեսա լավ բան, կեց ես բույպուս, տո էլ ինչ բար, էլ ինչ բույպուս, դե կեվ արա, օխայ, օխայ, դե բար արի, տարան, ինայ։ Համ թրչում էր, համ էլ պարում, համ երկում էր, համ էլ սկանչում, ճան, կեվ արա, տարան, ինի, այդ է կեվը, ինչպես կլնի։
Եվ հանդիպել եմ շատ երեխաների, շատ ժողովուրդների, բայց այս երկրում մեր Հայաստան հայրենիքի մեջ այսքան չեմ եղել, որքան որ այսօր աստիպել եմ։ Իրապես այսօր իսկական ծմերն է, իսկական ամանորն է, իսկական ծմեր բաբին է գերեց ձեր մոտ, ձեզ հետ ուրախանալու, բայց դուք ինձ ուրախացուցեք։ Այս ձեր երկբարերով, ձեր աղվոր եղեցիկ ներկայացումով դուք ինձ ուրախացուցիք։ Ես ինչ ասեմ ձեզի, նվերները ոչինչ, բան չի նվերը, նվերը դուք եք, նվերները դուք եք, մեր աչքին, մեր ոգուն, մեր աբակա սերունդն եք, դուք եք մեր աբակա նվերը, դուք եք մեր թանլակին, թանլաժեք նվերները, ինչ տան, ավտո, ինչ ուզեք, դիկնի, խոսով ուղրի, ոչ բան արժի, դուք եք այդ ամբողջ մեր սիրելի երեխաներ, ինչ ասեմ, ժողովուրդ, ինչ ասեմ, ծմեր բաբին ամեն դարի որ բուքա, եվ նվերներ բաժնելու, այսօր ես իմ նվերս ստացել եմ, առաջին անգամ լալով կյանքիս մեջ, այս ինձ համար ամենամեծ նվերն է, բայց չեմ ուզել իմ հուզմունքս առավել ևս հուզել այս փոքրիկներուն երեխաներուն, թողեք ես առանցին քիչ ետկեր գմեկնեմ, իմ դունը գանցնեմ երտամ սենյակիս մեջ, գնցնեմ և գատասխեմ, բայց հիմա պիտի ուրախանան, պետք ենք ուրախանան, որովհետև այս ամանորը մեզի համար մեծ նշանակություն ունի, չէ՞, այս մեծ նշանակությունը ի՞նչ է այդ խորհուրդի մեջ։ Ձմեր պապին, հուսով եմ ձեր աղջիկ ձեր ուրախության ածում։ Անշուշտ, իհարկե։ Հա, ես վախեցա։ Չէ, երբեք։ Ընդհանրապես, այս մեծ ուրախության արդյունքներ է, հա, բայց ոչինչ, նայեցեք, այս ամանորը մեզի Աստված բարգևել է Հիսուս Մանուկով, այդ ձնուկը, որ մեզ ձնե Հիսուս Մանուկը մեր սրտերի մեջ, և մենք մեր ընտանիքների մեջ խաղաղությունը պիտի սրտենք, դուք եք այդ մանուկները, դուք եք այդ Հիսուս Մանուկները, մեգական Հիսուս Մանուկներ եք մեր ընտանիքների մեջ, ահասեք, ձեր ծնողները հոս, ձեզը սպասում են, որպեսզի դուք Հիսուս Մանուկի նման ձեր ընտանիքների մեջ խաղաղություն սպրեք, սեր, ուրախություն սպրեք, սիրելի ժողովուրդ, ծնողներ, դեր գաղտեցեք այս երեխաներին, դուք դեր գաղտեցեք, իրավունք չունեք այս երեխաներին աչքին արցունքներ գախոսել, դուք պետք եք ներնար, մենք պետք եք ներնար, դուք մեր այս հայրենիքին աբակա սերունդն եք, մենք այսօր գանք վաղը չգանք, բայց դուք պիտի մնաք միշտ գանքուն, հաստատ, առարատի պես, երկիր ծմեր բամի երկիր, որպես ձեզ նվերները պաշխեք, չէ՞, այո, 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 այո,